Ռումինիայի հայոց թեմի եւ Հայաստանի ազգային պատկերասրահի միջև համագործակցության հուշագիր ստորագրվեց։ Պատկերասրահի աշխատակիցներին թեմական առաջնորդ Տաթև եպիսկոպոս Հակոբյանը պատմեց Բուխարեստում պահվող 300-ամյա արխիվի եւ պատկերասրահի մասնագետներից ակնկալիքների մասին։ Շատ մեծ հարստություն ունենք եւ մեր նպատակն այդ հարստությունը բահել եւ պահպանել։ Եվ գիտեք, այդ գործընթացը շատ ձախսալից է եւ մենք ուզեցինք, որ այս համագործակցության միջոցով մեր սրբանկարները վերանորոգվին, դեղավորվին թանգարանի մեջ, արժեք դրվի, ուսումնասիրվի եւ նաեւ առիթ մնե, որ Հայաստանի գիտնականներու համար քան եւ ուսումնասիրեն մեր ունեցածը, որովհետեւ մենք անոնք բոլոր ուսումնասիրված չեն այսօր։ Մեր սրբանկարները չեն ուսումնասիրված, մեր եկեղեցական մշակութային իրերը չեն ուսումնասիրված։ Ռումինահայ արխիվն իրոք մեծ արժեք ունի, բացառիկ պատմական նմուշներ, փաստաթղթեր ու ձեռագրեր նկարագրեց Սրբազանը։ Ռումինահայ մշակութային ժառանգության մաս են կազմում առաջին հանրապետության եզակի փաստաթղթեր եւ թղթապանակներ։ Թեմի 10,000 գիրք ունեցող գրադարանում 2,000-ը հնատիպ են, շուրջ 80 ձեռագիր կա։ Պատկերասրահի մասնագետներին տարբեր հարցեր էին հետաքրքրում. Ինչ չափով է ուսումնասիրված հայ կերպարվեստը, ինչ ընթացք ունի ռումինահայ ժամանակակից նկարչությունը։ Ռումինահայ համայնքի հավաքածուին ծանոթ չենք, այս համագործակցությունը փոխադարձ կարևորություն ունի, նշեց տնօրեն Արման Ծատուրյանը։ Մեր առաքելություններից մեկն է նաև հայապահպանման մեջ մտնող շատ կարևոր մի մաս, դա հայերից թողած, հայերի կողմից ստեղծված հայկական մշակույթն է, այն ահռելի մշակութային ժառանգությունը, որը Հայաստանից դուրս է եւ մենք չգիտենք։ Եվ մենք որպես գիտնականներ, որպես արվեստագետներ, մեր գիտական բաժինը ինձ թվում է պարտավոր է իր առաքելությունից մեկն է, որ նաեւ ուսումնասիրի, արձանագրի եւ կատալոգներ հրատարակի, որպեսզի մենք իմանանք վերջ-վերջո մենք ինչ ունենք բացահայտի։ Եը դրա համար մենք քայլեր ձեռնարկեցինք թեմի հետ միասին, որպեսզի հուշագիր ստորագրենք, որը մեզ թույլ կտա գիտնականներ ուղարկել այնտեղ Բուխարեստ ուսումնասիրելու այն ժառանգությունը, որը ունենք։ Տաթև Սրբազանն արվեստաբանների ուշադրությունը հրավիրեց եւս մի թեմայի շուրջ՝ Ռումինիայի հայկական եկեղեցիների որմնանկարները Նախահովնաթանյան դպրոցի նմուշներ են, ուստի հետաքրքիր է դրանց գրած ազդեցություններն ու ստեղծման ժամանակահատվածը։ Սրբազանն ընդգծեց, անելիքները շատ են։ Թեմում ռումինական պետության աջակցությամբ առայժմ պատրաստվում են համայնքի հավաքածուի պատկերագիր քատորները հրատարակել։ Ռումինիայում հայերեն երկու ամսագիր է լույս տեսնում, հայոց այբուբենի օրեր են նշվում։ Մշակութային կյանքը երում է, շնորհիվ պետական վերաբերմունքի եւ մայրաթոր Սուրբեջմիածնի հոգացության։ Գուզեմ իմ շնորհակալությունս հայտնել Մայրաթոր Սուրբեջմիածին եւ Վեապար Հայրապետին, ամենանայած Գաթորգոս Քարեկին Նեգրոդ Վեապար Հայրապետին, որը միշտ մեզմով հետաքրքրված է մեր թեմով, մեր մշակութային հարստությամբ, ժառանգությամբ, եւ ես չեմ գտնարմորնան, որ Վեապար Հայրապետը 2012 թվականին եկավ մեկ փոքրիկ վանք վերաօծելու, որը կնշանակե, որ Վեապարը մեծ սեր եւ հարգանք ունի հայ եկեղեցական մշակույթին, եւ դա ապացույցն է իր քալուստին, որովհետեւ շատ փոքր վանք մներ եւ շատ փոքրիկ համայնք ունենք, 66 հոգի, բայց Վեապարը Հայրապետին համար կարեւոր չէր փոքր վանքը, փոքր հայորդ համայնքը, կարեւորությունը իր համար այդ պատմական վանքի մշակույթն էր, արվեստն էր։ Ռումինահայի հավաքածուի հետ կապված ոչ միայն անելիքներն են շատ, այլև սպասելիքները։ Թեմում նախատեսում են ուսումնասիրելուց, համակարգելուց եւ դասակարգելուց հետո թանգարան բացել, որը գտնվելով Բուխարեստի կենտրոնում հնարավորություն ունի դառնալ Ռումինիայի մայրաքաղաքի զբոսաշրջային երթուղու հիմնական կետերից մեկը։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։